Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք 44-օրյա պատերազմից հետո հանրությանը հայտնի մեր անհայտ կորած եւ գերեվարված տղաների խնդիրները մշտապես բարձրաձայնող Լույսի ճրակ հասարակական կազմակերպության հիմնադիր Արսեն Հուկասյանին։ Բարև ձեզ, պարոն Հուկասյան, շնորհակալ ենք ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Պարոն Հուկասյան, ինչպես նշեցի, 44-օրյա պատերազմը արդեն 6 ամիս է, որ կարծես թե հրադադար է, հա, ժամանակավոր։ Այնուամենայնիվ, ձեզ համար եւ մեր գերեվարված անհետ կորած տղաների հարազատների համար այդ պատերազմը ըստ էության շարունակվում է, որովհետեւ մեր տղաները շարունակում են հավատով սпасել ադրբեջանական բանտերուն, որ Հայաստանի Հանրապետությունը ի վերջո նրանց հետ կվերադարձնի։ Անցել է 6 ամիս, պարոն Հուկասյան, ինչով եք պայմանավորում, որ մինչ օրս մեր տղաները շարունակում են տանջվել ադրբեջանական բանտերում։ Ուրեմն բոլորը լավ գիտեք ինչի է դա կապված, բանը մեկ անգամ եւս շեշտեմ։ Ուրեմն դա շատ լուրջ բանակցային process է, որը կատարվում է հայ, ռուս եւ ադրբեջանի այդ երկողմ ձևաչափով։ Դե գիտեք, թուրքերը տարբեր պահանջներ են ներկայացնում, ամեն անգամ տարբեր խնդիրներ են առաջ քաշում։ Մեկ ճանապարհի են գար Կրասնի բազար Շուշի հետ հատվածի խնդիրներ, մեկ մինապատած դաշտերի, ականապատած դաշտերի քարտեզներ, ամեն անգամ ինչ-որ մի խնդիր, մի խոչընդոտ, դեռ հլը որոնական աշխատանքներ ճիշտ հալը շարունակվում, բայց այն վաղ որ մենք Ստեփանակերտում ենք արվում, այն վաղ դեռ տարբեր տեսակի պատրվակներ են ստեղծում, տարբեր թե որ process-ը երկարացնեն, քանի որ այսօր ժամանակը աշխատում է իրանց օգտին։ Ինչքան իրանք ժամանակը կձգեն, իրանք այնքան էլ իրանց արդյունքներին ավելի մարդկանց sense կսեղմեն, վիճակները կհասցնեն, լարվածությունը այն աստիճանի, որ վերջը միտեղից պայթելու է։ Ճիշտ է, մենք ամեն ինչ անում ենք, որ լինի նորմալ կարգ ու կանոնով եւ այլ, որ ինչ որ խնդիրներ չլինի, բայց դե գիտեք, ամեն անգամ ինչ որ մեկի խոսքից, ինչ որ մեկի մի հատ արարքից պորտկում ալում մարդիկ, գիտեք, այս վերջի մեր իրադարձությունները, բայց այդ process-ը երկարում է զուտ նրա պատճառը, որ ադրբեջանի կոմը պահում է գերիներին որպես տորգի համար, ասենք, ասեմ, էլի, որ մի բան տվեք, մի բան տամ, չնայած ասում է, որ ես չունեմ, բայց ես հիշեցնեմ, որ այս անորը վարչապետի մոտ էլ էի հիշացրեցի, դեռ հենց մի քանի ամիս առաջ մենք որ իմացել էինք մեր ճանապարհները, որ Հորադիզում, Սառնարաններում մեր տղաների մարմիններն ա, զոհված մարմիններն են պահում, այն վաղ որ ասում ենք, ստես տեսեն, ստես բան կա, թուրքերն ասում են, չունենք, բայց հետո անցավ մի արժամանակ, երբ որ ԱԱՀ-ի ներկայացուցիչները այնտեղ բանակցությունները վարեցին, իրենց բանակցություններից հետո նրանք բերեցին 31, 31, 1 մարմինների քան 106, 1, այդի սախ Սառնարանի մեջի մարմիններ էին եղել, որոնց որ հետո հանել էին, թաղել էին, հետո տեղն ասել էին, գնացեք դեից հանեք։ Այսինքն կար իրականում, այն բախտ որ ասում էին, կա, ասում են, չէ, չունեն։ Հիմա նույնն էլ էս գերիներին, ասում են, գերի ունեք, ասում են, չէ, չունենք։ Բայց հեսա հենց եկավ մի հատ պա, որ իրենց ինչ-որ մի բան պետք է լավ, իրենք հետի ասացին, եսի տվեք գերի կտանք, այդ վաղթ արդեն կհայտնվեր, ու չեն ասի ունենք, ասեն, ինչ-որ մի պալևոյի գեներալի մոտ պահած կար, հա, սենց էլ, իանում իրանք խավար չէին, այդ վիճակը։ Պարոն Հուկասյան, Կարմիր Խաչը տեղեկացրեց, որ վերջերս հնարավորություն է ընձեռվել, որպեսզի մեր գերեվարված տղաները կապ հաստատեն իրենց ընտանիքների հարազատների հետ։ Դա հաստատվածների մասին է խոսքը։ Հաստատվածների, այո։ Հաստատված 72 հաստատված։ Այդպես է թե ոչ, հաստատել են իրենք կապ, թե ոչ։ Նրանք, որ հաստատվածը, նրանք նրանց խնդիր չունեն, այսինքն ոչ թե խնդիր չունեն, ճիշտ չի դից ասելը, մենք խնդիր ունենք հանի դեռ այնտեղ են, բայց նրանց ոչ մեկին մատով չեն գտնել, որովհետև նրանց անդած ստուգում են, այցելում, տեսնում են, մինչև որ այդ process-ը կլինի, փոխա կտեղափոխեն գերիներին Հայաստան։ Պարոն Հուկասյան, ձեր ունեցած տեղեկություններով այս պահին Ադրբեջանում որքան գերիներ ունենք մենք։ Տվյալները շատ խառնա չեն կարա դից ասենք մենք 100-ից ավել։ Ինչ թվում է, այո, ինչ թվում է, այո, բայց կարամասը կա, ին կա իմ սուբյեկտիվ հարցը, որ դաժե 200-ից ավել։ Տարբեր վերապտտում, տարբեր տեղներից, տարբեր մարդիկ, տարբեր բաներ են ասում, բայց հիմա, քանի որ մենք հլը չգիտենք վերջնական թվերը, այսինքն հեսա դենկաների վերջնական թվերը կպարզվի,
որ վերջը դենգա չկանելու։ Դրանց հետո արդեն որ սկսենք։ Այսինքն կրկնակի փորձակնություն է, չէ՞, այս պահին ընթանում։ Դե հա, որոշ մարդիկ կան, որ ասենք այս վերջի այս 69-ը դենգայի պատասխանը, որ մի քանի օր առաջ որ ես բարձրացայինեցի, որ չէին ասե, պահել են, չեն տեղեկացնում ծնողներին։ Ինչ եք ասում, չեմ հասկանում։ Ջան, հասկանում եմ ամեն ինչը, լավ, չեմ հասկանում։ Քանի որ իրանց պետք է քիչ-քիչ տալ, քիչ-քիչ, շատ չտալ, 50-60-ով մարմին միանգամից տան ծնողներին, պետք է Երևանը քաոսի մեջ կկայնի, պրոպկից կկայնի, թաղման պրոպկից կկայնի այդ վիճակն է։ Դա համար է, ասենց իրանք ունեն հատուկ հրահանգավորում, եկա պատասխան, եկա, որ ես ինչ անես, ինչը համընկնում ա եղել։ Ես ծուտենց հերթով նայում եմ, այնտեղ կային 9 պատասխան, որոնք որ արդեն հուղարկավորված էին, բայց մասունքներ էին գտե, բայց ասեց, որ ես մասունքի համար ես չեմ կարա զանգեմ ընտանիքի անդամին, ասեմ, գիտես ինչ կա, քո հարազատից ինչ-որ մի կտոր են գտել։ Բայց եթե լինի դա գլուխ, անպայման տեղյակ եմ պահում, առանձին գլուխ, որովհետև ասել եմ միանգամ լսել եք, որ բավականին մեծ քանակության մարմիններ կխատված են։ Մը գլուխները մեկ-մեկ հայտականի գալիս են, գտնում են, լինում է, որ գտնում են։ Պան Ղուկասյան, դուք այն եզակի հայրենասերներից եք, ով մշտապես բարձրաձայնում է մեր գերեվարված անհետ կորած տղաների խնդիրները, բայց ձեր անձնական ողբերգության մասին շատ քիչ եք խոսում։ Ուզում եմ նաև այսօր խոսենք ձեր, հա, պատմության մասին։ Դուք կորցրել եք այս պատերազմի ընթացքում եղբայր, ունեք գերեվարված անհայտ կորած, հա, եղբոր որդի, ուզում եմ խոսենք նրանց մասին, որտեղ էին նրանք եւ երբ էի վերջո կապ ընդհատվել նրանց հետ։ Կարող դրիվ ասեմ, որտեղ ես հենց ամսի 6-ից սեպտեմբերի 27-ին սկսենք ստեղից։ Որ բարով ծննդյանը սորնա, որի համար արդեն երդում եմ գրել, ծնունդ երբեք չեմ անելու։ Առավոտ շուտ վեր եմ կացի, եղբայրս զանգեց, բա Պոնչո ջան, ինքը ինձ միշտ Պոնչո էր ասում, չնայած ինձ ինձ փոքր է տարիքով, 3 տարի էլ ինձ փոքր է, ասեց, Պոնչո ջան, ծնունդը չնորավոր, ասի, ապրես, ցավը տանեմ, դե իրիկունը կհավաքվենք, տուն կնշենք։ Արա, ասեց, ապեր, ինչ հավաքվել, թուրքերը նվեր են արամեզի, բա ինչ նվեր, արա, պատերազմ ասկսի, այդ տղա ինչ ես խոսում, ոչ, բե երեխան էլ օգոստոսի 39-ին էր գնացել ծառայության, սակոս։ Բայց ու ախպեր, արա, ես հետում, հլը սպասի, հասկանանք, ինչ է կատարվում, ինչ բալի, մետ դլ ջով ենք լլ, ուսանորա, բացել ոս մեզ հետում ենք։ Ավեք առաջ ասեց, էլ չենք խոսում, ես հետում եմ Ղարաբաղ երեխում, ոտ Ջաբրայել եմ հետում, երեխում տարել էին Ջաբրայել։ Ատենց իրան զանգեցեցի, ուր դես, բաղայց եմ Վայենկամատ, եկել եմ Վայենկամատ, ինչքան խնդրել եմ, փորձել եմ հետ կային աստոբա, ինքը մի անգամից ինձ սենց ասեց, քո երեխեն էլ ներ կսպասեիր, չէ, դե ուրեմն էլ չխոսաս։ Ասի, ես էլ եմ գալի, ասես բերես գալի, որ մենես, որովհետև ես սեպտեմբերի 13-ին մի հատ ապշերնի ինֆարկտ էի տարել, որ դա չէի կազդուրվել, լրիվ, ասես բերես գալի, որ ներես, քեզի մի բան եմ դելնի, այդ սկորիով պետք է քեզ բերեն, հենա ավելովա մի հատ վիրավոր երեխու կբերեն քեզի փոխարեն, գալիս ես ինչ։ Հետենց հենց ամսի 27-ին ինքը մեկնեց, ամսի 28-ին արդեն եղել է Հադրութում։ Ինքը ընկերների հետ էր գնացել Ջաբրայելում, է Հադրութում ներողություն ասեցի, Ջաբրայելում, 28-ին եղել է արդեն Ջաբրայելում։ Ջաբրայելում 4 ընկերով էին գնացել մեր շենքից, ընդեղ ունենց խառնաշփոթ իրավիճականում, մեքենան մոտենում, ասում է շուտ արեք, նստեք, հասնենք, ընդ երեխեքին օգնել ա պետք, բա։ Այս ընկերները, որ նստում են մեքենան շարժում, մի քիչ նոր են նկատում, որ Արմանը չկա, ախպերս Արմանը։ Բար կայնի մեր ընկերը, ասում է, ոչ չէ, սա նյուս ավտոյով ինքը կգա, նյուս ավտոյով ինքը կգա, բայց տղեկին տանում են ուրիշ տեղ, ապերին տանում են Նուզգյարի, այտենց կոչվող պոստը, Նուզգյարի 200 պոստերը, դիրքերը, այն վաղտով արդեն եղել է, կարելի ասել առաջնագիծ, կարելի երրորդ էշելոնն այն է, բայց քանի որ արդեն առաջի երկու դիրքերը գրաված են եղել թուրքերը, այդ երրորդը եղել արդեն առաջնագիծ։ 39-ը հոկտեմբերի, սեպտեմբերի 39-ը հետո վերջի անգամ խոսել, մի բանը, որ շատ լավ եմ հիշում իր ասածներից, ասում եմ, երեխուն տեսել ես, բա չէ, բա որ չխես, դե գնա երեխուդ գտի արա։ Բա ապես դա ասում են երեխեք ապահով տեղը, չնայած այդ սուտ ա եղի, ես այդ ընթացքում ճշտել եմ, որ դի բոլորովին իրականությանը չի համապատասխանում երեխեքը,
Պատերազմի իսկ առաջորդից եղել են առաջնագծում ու մարտեր են վարել, որովհետև հետո ես հոկտեմբերի 7-ին երեխուն գտել եմ Հադրութում, տեսել եմ այդ օրը ես երեխանի մոտ եղել, բայց ես հոկտեմբերի 10-ին էր 9-ին արդեն նորից հետ եմ դարը Հադրութ, այլ ես եմ դեն մեկից բացել նոր թե չէպես։ Այդտենց ամսի 30 վերջի խոսակցության ընթացքում որ ասեցի երեխուն չես տեսել, բա չէ, ասեցի քեզ հետ եմ մնաց, էլի գնա երեխուդ հետի, պապը երեխի կապով դերն, ստեղել երեխի կան, չեմ կարա սնաս թողնում։ Քորփեք ասում ախպեր, սենց կող կներեք, սենց ապեր ասեց, այս տեսակի բարդակ կյանքում չեմ տեսել, հետի իրա խոսք էր նա ասում, այս տեսակի, ով չէ մինչ արի չարի, ասի գնա երեխում ոտ, ասեց ապեր չեմ կարա, այս սրաս չեմ կարա թողնում, ձև չկա, դաժե ընգերոչ հետ որ խոսեցի, ասել ա ընգերն էլ ա պատմեն, ասում ա որ ասեցի, ասեց ապեր, ստեղից ես երկու ճանապարհ ունեմ, կամ ես պտի վիրավորվեմ, ինձի տանեն, կամ ես պետք է զոհվեմ, էլ ինձի տանեն, երրորդ տարբերակ չունեմ, ես դեռ չեմ այդ հետ։ Դա իր պատմությունը, ամսի 3-ին, երբ որ ինքը իր ուջուր աղջկա ծնունդը չզանգեց, չշնորհավորեց, ամսի 1-ի իրիկունն է ինքը խոսացել վերջին անգամ ընկերոջ հետ, երեկոյան ժամը 10:12-ի 1-ի կոմերը, ասել ապե Զարյադկես նստում ա, ուտենց, այդ այղի վերջի կապը, բայց ամսի 3-ին իրա փոքր աղջկա, իրա ամենահեն ու ծրասաց սիրելի երեխու ծնձյան օրները, որ ինքը չզանգեց, ես արդեն ասի ապերի տեղը ներնա, որ չի զանգել, ու ամսի 6-ին առավոտը ստեղը չարժվել ենք դեպի Ղարաբաղ, ամսի 6-ին գնացել եմ, հասել եմ 6-ի իրիկունը Հադրութ, անդեղ ամսի 7-ի առավոտը, անդեղ մի հատ այդպես էլի իրավիճակ էր, ասենք այդ ինչի հետ եմ ասում, որ հասնում եմ դպրոց, զորքին տենում եմ, ճիշտ է իրիկունը, հետաքրքրում տենում եմ, որ էդի Ջաբրայելի զորքն է, արդեն Հադրութում է, դպրոցում, դե գիտեմ, որ մախպոր երեխին էլ այդ ծառը, հարց ու փորձ, նկարը ցույց եմ տալ, երեխեք ճանաչում են, ինքը մի հատ երեխը բա հավոպար, բա ուր դե այս տղեն, բա վիրավորվել է, տարել են տոլ գյուղի հոսպիտալ, ինչ է էլ է, ոնց է վիրավորվել, բա սենց պատմություն, մի անգամից քշվում է տոլ գյուղի հոսպիտալ, ընդեմ մանեն գալի երեխեն չկա, բժիշկը չկա, այսի չկա, մի հատ ուրիշ բժիշկ եմ տենում, այս բժիշկն ասում է, հա ասում է, էնի որ գլխից ասում է, այնի ասում է, այնի տրուպ ասում է, այնի չի ապրի, արի ինչ տրուպ, չես խոսում, ոչմ սկվազնոյ ասում է, ասում ընդ ասում են գլուխը շուշեն աճղի ես ասում է տրուպս կվարդը, մի հատ էլի խառը վիճակ, ասում չի կարաս, նորից հետ եմ դարնում Հադրութ, մի հատ եմ դարնում արդեն զորքը զարդնել, առավոտը բացվելը, լուսը բացվելը, հեկ էլ իտես նկարով երեխուն ծուսեմ, թե աղբեր ես տղն ով աճանչում եմ, մեկ բա ճանաչում եմ, հոպար այդյան մասիցի սակոն չի բահա բալուս, բա ուրեք մեր երորդ հայր պարկած է, ի, այդենց ես ինչի ասեցի, անգամ հրամանատարներից մի երկուսը, որ կային, ընդեղ զարդունին, իրանք տերեք չէին, իրանք զորքից, ովա, ուրա, վիրավորա, վիրավոր չի, այդ վիճակն էր, չգիտեին, ովա, ուրա, ուր են տարը։ Սեր եղբոր ասած բարդակը։ Ամրես։ Հայնց հետո երեխուն տեսա, առավոտ ագին հետը խոսացի, ճիշտը որ ասեն, դե ես արդեն պատկերացնում եմ, իրիկունը արդեն ինձ ասել էին ինչ է կատարվում, ասեցի, արի, ես քեզի պետի տանեմ տուն, վրացել ասես մի քիչ ջղային ձևով, ասես հոպար ընձ ինչի տարես, դրա ես իմ ընկերներին թողում, արա տղաճան, ասի դժողքը, եկեք ծիծաղելով սենց արեց, հոպար մենք արդեն դժողքի մեջից հելել ենք, այդ Ջաբրայելում, այդ կոտորած մեջից, ասես մենք արդեն դժողքի մեջից հելել ենք, վերադլի այդ դժողքը ընկնենք, ատենց ես այդ վաղ դեմ որ քանի որ զբաղված էի Արմանի աղբորս փնտրելով, իսկի մացա որ հայրիկն էլ ա եկել, չէ, ինքը երեխեն չիմացավ, երեխեն հենց առաջինը որ բանելավ, ասեց պապան ուրա, ասի ապեր, հետում եմ պապայի հետևիցյանը, հետում եմ իրա մոր, բայց ես այդ վաղ կոնկրետ չգիտեի, որ եղբարը զոհվել ա, բայց գիտեի, որ շնոտը միտոյ ասեց ասեմ, ես հետո եմ իմացա, եկել եմ Երևան, հետո եմ իմացա, որ զոհվել ա եղբարը, քանի որ իրա հետ կրվողներից մարդկանց եմ տեսել, իրա հետ նույն խրամատում կրվող 5 հոգու գտել եմ, որ նույն խրամատում իրա հետ կողքի կրվել է ու սաղ տղեկն էլ զարմացած էին, որ Արմանը մնացել էր ընդեղ, ապերը որ զոհվել է, իրան չեն տեղափոխել, աղբերը զոհվել է հոկտեմբերի 2-ին,
Մարմինը վերել են դեկտեմբերի 15-ի, իրիկունը 16-ին։ Եթե ես այդ օրը Ստեփանակերտում էի, որ մենք ամեն օր գնում էինք, նիշներից վերցնում էինք թուղթը, անուններով գրած, կամ անուն եթե կար, եթե ինչ-որ մի ձև կար, կամ գրած էր ասենք, կոդը անհայտ դիակ, անհայտ դիակ, այդպես գիտեք ցուցակներ կար լիքը մեր մոտ, այդպես մեկը գնացել եմ առավոտ քնիչից թուղթը վերցնում, ինքը վերցնում, դեռ եմ առաջինը հենց գրած 1194 կոդով, Ղոկասյան Արման Միրզայի, իմ աղբոր անունն է գրած, ոնց որ սև թուղթը նեի դեռս։ Այդ եղբորս վերցել եմ, բերել եմ Հայաստան, ուղարկավորել եմ, բայց հետո նորից շարունակել եմ երեխու գործով, բայց երեխուց վերջի խավարը սիմեղել է, ես ամսի էդ էր, որ 7-ին երեխուն տեսա, գնացի ամսի 8-ին, մեր Սոնասարը տեղ ասեցին ինչ-որ մեկը կա, որ եղբորը տեսել է, գնացի էդ մարդու, որ տեսնեմ, տեղեկություն ունենամ, ամսի 9-ին էդ վերադարձա Հադրուտ, երեխին չհասնում չէր, զանգեցի ուր է Սարա, կա դիրքերում, ի՞նչ ես անում, դե, երբ ես գալի, չհասնում եմ, այ օպարասմա, ի՞նչ գալ, ասմա, բո ենք տալի, այ տղա ի՞նչ բո է, որ, ամսի 10-ին էլ զանգեց, վաղ օպար ընգել ենք շրջապակման մեջ, վերևից խփում են, ներքևից խփում են, տակից խփում են, աջից խփում են, սաղտերից խփում են, ամիջապես կապ եմ, հաստատ է, Գորիսի ռազմական, մտել են Գորիսի ռազմական ոստիկանություն, այդ հեռախոսը զանգը, իրանց տված իրանց հրամանատարը, այդ է եղբորս տղու արդեն, հրամանատարը Մուրադյան Հովանեսը, զովել այդ տղեն, լավ տղայի իրոք, լավ տղայի հազար փարկ է տղում, խոսում ենք իր այդ ձայնագրությունը կամ միջև մերոխսից մեջ, որ ասում է իրանց տեղանքն նկարագրում, ես ռազմական ոստիկանության այդ տվյալները տալիս եմ, ասում եմ շուտ միջոցներ ձեռնարկեք, որտե շրջապակման մեջ ընկած երեխեք կան, օգնեք։ Դրանից հետո երեխեն մերդել է զանգում, բա ոպար, այդ ուրոդները մեզի գաղտնաբար են դասե, որ ասենք, գաղտնաբարն ասնում են, կրակում են էլի վրներես, այդ է իմոց ես բան, գաղտնաբարն ասելով էթում են, այսինք իրանք էլ են Հադրութի դեմի այդ վանք գյուղ կայ, վանքի վերևի դիրքերում, այդեղից որ այդ դիրքերից իջել են, մտել են այդ վանք գյուղի մեջ, այդ վանք գյուղ չասաց ինքին զանգել է, դրանց հետո մտել են գյուղի մեջ, որ դուս են եկել, որ արդեն ստեց պետք է բարձրանան դեպի Հադրութ, այս արանքում ընկել են նորից ապստրելի տակ, ուտել արդեն իմ վերջնական, ասենք այդեղից էլ միած զանգում երեխեն, միած է ես տեղած եմ կապտում, ստեց ասում են ուղություն են տալի, որ իրանք այս ուղությամբ հաղթեն, բայց քանի որ խուճապ է ստեղծվում, երեխեքին մտածում եմ հաղթեն դեպի Հադրութիկում, քանի որ զորքը ընդեղա, մտածում են գնան կպեն զորքին։ Այդ տեղը վերջի կապը տրանսպորտ։ Քանի հոգու էին բան։ 13 հոգի են էլ, չէ, սկզբից ամենակ սկզբից 90 քանի հոգի են էս դիրքերից նահանջարը։ Բայց այս անտարների մեջ, քանի որ այդ օրերին ամսի 9-ին, 10-ին ներողություն, ամսի 10-ին, օկտեմբերի, ընդեղ արդեն դիվերսիոն խումբը մտածել է Հադրութի հետ անտառներում, այդ դիվերսիոն խումբը տարբեր տեղերից տենց անթադ հարձակումներ արել է երեխեքի վրա, ու տես ծրվել, ասենք մի 18-ը էլ մի կոմա փախ է, մի քանի բավականին մեծ քանակություն զոհեր են ները այդտեղ խփել են երեխեքին, այս 13 հոգի խմբից 11-ը ողջ-առողջ տունն են, այդ ունը չէ, շարունակում են ծառայությունը, որոնք արդեն զորացրվել են, երկու հոգի չկա, մեկը իմ սակոնն է, մեկն էլ իր անգերը։ Իսկ ինչ են պատմում, պարոն Ղոկասյան, որ տղաները պատմում են, որ երբ ա իրենց հետ կապը վերջնական արդեն։ 10-ին, ամսի 10-ին ա, վերջի կապը 10-ին։ Չէ, տղաները։ Տղաներն էլ են վերջի անգամ, այդ ինչ որ տեսել են ամսի 10-ին, ասում որ մենք քայլում ենք այս շարասյունը, որ եթե այն դեպի Հադրութ, այս հատվածից ասում է թուրքը կրակեց, ասում է այս Սաքոյս ընկերը խփվավ, ասում է նա որ ընկավ, այդ երրորդ մարդը պատմում է, որ այդ ամեն ինչը ականատեսել է իր աչքի առաջ արել, ասում է որ խփեց, ըս մեր ընկեր ընկավ, թուրքը մոտեցավ մի հատ գլխից խփեց կոնտրոլնի, ասում են բա Սաքոն այդ վաղթին չլավ, ասում է Սաքոն չջոլի, ոնց որ թռավ, բայց ուր թռավ, որ կոմ փախավ, սենց անհայտ ա մնացել,
Բայց այդ տարածքը, որտեղ որ այդ միջադեպը դաժե եղել է, կոնկրետ այդ քվադրատը, ես 3 անգամ եմ չեսը ավանի բաց, եմ չեսը մտել այդ տարածքը, սանտիմետր, սանտիմետր նայելա, ոչ մի բան չի գտել, ոչ մարմին, ոչ մի բան։ Այսինքն վերջին անգամ կենթանի են տեսել, տղային կենթանի են տեսել։ Հա, ողջ առողջ, ասեցին դաժե իր հետ ընկերները 11 հոգուց երևի իմի հետ հանդիպել եմ, անձամբ խոսել եմ, ինձ ասեցին, որ մեկն էլ անգամ ասում էր, ապե որ սակով մեկն էր, ասեց են մայիկով, ասում եմ, ոնց մայիկով արա, խիեր մայիկով, հոկտեմբերի 10-ին միատ կարճատև մայիկով, բա ասեց, հոպար, որ վերևը դիրքերում բոյերը գնաց, ասում եմ, սակո ինգերը վիրավորվավ, որ վիրավորվավ, ասում եմ, ինքը վերսեց մեջքի վրա, որ այդ ծարից իջացնի ինգերոջ, ասում եմ, բայց քանի որ իր հակարտը զրահաբաճկոնը կար, ծանր էր, տեսա չի կարում, զրահաբաճկոնը իր հանեց գցեց, ընկերոջ վերկնել էդ իր ֆորմի վերխով կապեց, ինքը մնաց մի հատ թակ մայկով, ու մի հատ ավտոմատ երկու մագազին, ուրիշ ոչ մի բան, դաժե սաղ մագազին, բանման մնացել է ինչ գտնես, ինձ ու իր ընկերոջ իջացրել է, վիրավոր ընկերոջ իջացրել է այն վանք գյուղ, ու ինքը տես մնացել է բարամասեն տկլոր, էլի մի հատ մայկով է դերեխել։ Բայց որ իրա մասին ես հենց իր առաջորդվանից իր ընկերների հետ խոսել եմ, Ջաբրայելի Զորամասը տեղափոխվել է Խոջանու, Խոջանու Զորամասը, որ այդ երեխեքի հետ խոսել եմ, պատմել են, ինչ սա ձայնագրած ունեմ, ինչեր են արել, ինչ արել, ոնց է դաժե անգամ սպան պահկվել, այն բլին դաժե ինչ հատե երեխեքն են դիտի պատմում, այդ ես ինչ չեմ անարում, այդ ականատես երեխեքն են ասել, որ ես ինչ անեմ, ես ինչը պահկվել է, չեմ հիշում, Բարսելոնա էր ազգանը ինչ էր, ասում եմ, վախից տափել էր, ասում եմ, թուրքերն են գալիս էին, ասում եմ, տես Սակոնը հանեց, ասում եմ, երկու հատ կացոք հաշեց, գրանատ գցեց թուրքերի վրա, ու այդ իր սպային կապիտանին, ինքը ասում եմ, պատկերացեք, օգոստոսի 30-ի գնացած զինվոր, սեպտեմբերի 27, մի ամիս չկա, բայց այդ երեխան ինձ, իմ առաջ հանդիպում, որ երեխան էլ լավ, օգոստոսի 7-ին ասաց, ոպար թուրք եմ խփացի, լավ է սարը, քյանքի մեռնեմ, ճիշտ է սարը, բա պետք է խփես, բայց ինչ չխփես իրա կը խփել, ձևը տենց պատերազմի օրենքն է, դու պետք է խփես, չխփիր քեզ են խփել։ Ու այդ երեխեքն են ասում, ասում են, տենց ինքնուրույն գրանատները գցել է թուրքերի վրա, ինքն էլ երեխով այդ աֆիցերին վեկալել է ու… Այս իր հրամանատարին փրկել։ Հա, կարելի ասել իրանց հրամանատարին 30 օրվա սայն զինվորը փրկում է, վիրավորին գցում է մեջքի վրա քաշը, տանում է ապահով տեղ, այդ այն դեպքում, երբ որ գիտեք, ինչքան սպաներ են եղել, որ մի հատ ուչուր սենց ստից, դաժե անգամ վիրավոր չեն եղել, փախել են, լիքը կան, ասել են, գիտեն, կարամ հիմա էլ ասեմ, որոնցից մեկ են Վահանյան իշխանն այն տականքը, իրանց կամբատն է եղել, որոնց է երեխեքին թողե վիրավոր, նախ դեմ սկզբից խապելա, ասել է տանում եմ ապահով տեղ, դա այնց հետո տարե մցրեմ մսաղացի մեջ, ինքն է մի հատ բուճ ու սենց, այսքան ասկոլկա հետույքից, այս ասկոլկի հիմար նստել է բեռնատար մեքենան ու թող է փախել, սա երեխեքին թողել է ընդ անօգնական։ Դա որ Զորամասի հրամանատարն է։ Ջաբրայելի Զորամասի կամբատներից արել, այնը կանանք էին վեկալել, հոդվածները ներկայացրել են, այն օր իմացան, որ Վահանյան իշխանին վերաքնիչ դատարանը որոշել է, չգիտեմ, ստորագրությունով ազատ արձակը ինչ արել, բայց ազատ արձակը, բայց դե ոչինչ, նրա ազատությունը երկար չի կարամնա, էլի։ Այդպես էլ չիմացավ Սարգիսը, որ հայրն էլ է եկել ու… Չէ, երեխին չի իմացել, ոչ ոնը չի իմացել, երեխին մինչև հիմա չի գիտի, ոչ էլ աղբերս երեխում տեսավ, մինչև վերջը չտեսավ երեխում։ Դուք կարծում եք, պան Ղուկասյան, որ երեխան գերեվարվածների մեջ է։ Ոչ թե կարծում եմ, այլ հույսով եմ, որովհետև իրան, ասում եմ, վերջի տվյալը, որ իրան վերջի պահին տեսելը, իր վրա դաժե մետ քերծված չելը, ու երեխեքը պատմում են, ասում են, ասում են, ժիլետ չկար հագած, ոնեն ծեր, վազում ոնեն ծեր, ասում են, գյուլեքի արանքով, ասում ասեց, ասում են, կարի, ծերը վարին, ժիլետ չկա, մնատ գյուլը չի կպտում, որ այս ես ինչ անամ, սենց ինքը դետ ճակուր տաղայր, ինք շատ ճակուն, ինքը երեխա պուջուր վաղպանից… Միակ որդին է։ Չէ, մի հատ է փոքր միջնեկն էլ ատաղա, պուջուրն էլ աղջիկ,
Աղջիկն է։ Պարոն Կասյան, երբ վերջին անգամ ասեց, որ շրջափակման մեջ է, ինչ որ խոսքեր, ինչ որ բաներ, որ փոխանցեք ընտանիքին, ասեց։ Չէ, դες բան չի եղել, ուղղակի իրենք տեղանք ասեցին։ Հա, իրանց տեղանքը, որտեղ որ ոնց կարելի է, ինչ կարելի անեն, ինչ ձևով իրանց օգնության հասնեն, այդ ամեն ինչը մեզ անմիջապես բուկվալի 3 րոպեի ընթացքում Գորիսի ռազմական ոստիկանությունը տեղափոխել ինֆորմացիա, որ շուտ իրանք օպերատիվ միջոցներ ձեռնարկեն այդ, բայց ես ասում եմ, որ չեմ բախվում այդ դրանից, եղել է բոլնի անտարբերություն, լրիվ անտարբերություն, ինչ կլինի, ինչ չլինի, ոնց կլինի, ոնց չլինի, այսինքն ես ամսի 11-ին գնացել եմ, որ էլի գնամ Հադրութ երեխո հետևից, եկել եմ, հասել եմ Ազոր գյուղ, մինչև Հադրութ հասնելը Ազոր գյուղ կա։ Այնտեղ ինձ կանգնացրեցին, բայց ու՞ր ես հետ, ասում եմ Հադրութ եմ հետ, ասում եմ ի՞նչ Հադրութ, Հադրութ արդեն թուրքերիննա։ Ասում եմ ու՞ր է Ջաբրայելի զորքը, ասում եմ Ազոխում է, կլուբում է։ Գնում եմ կլուբ, այնտեղ զորքը դեղ է, զորքի այսպես ասած մնացած ինչ որ մնացել է։ Դե հետաքրքրում եմ ուր են երեխեքը, ես ինչ տեղ, ես ինչ ժամին, երեք, ես ինչ հատվածում, խումբ են գելարը շրջափակման մեջ, ինչ է կարել։ Դե մի հատ ուրիշ սպա, ասպա որ երեխը վիրավորա ուղարկել եմ Երևան, այդ էլ շարունակությունը, ինչ վիրավորա, ոնց է, բա չեմ մանում ոչ է վիրավորա, ես արդեն ընդեից եմ, երկու ոտով գազի պեդալի, որ հաստեմ, հարտենամ ուր դե երեխեն ինչ է եղել, որտեղ ինքն ինձ հաստատ ասեց, որ ես համոզված եմ, որ երեխեն վիրավորվել է։ Ճանապարհին արդեն զանգել եմ ստե Երևան, ընկերներին, բարեկամներին, սաղին պատրիվոք հանել եմ, գնացեք սաղ հիվանդանոցները, գնացեք սաղ հոսպիտալ, գտեք երեխան։ Անդրադառնում զանգում եմ, ես արդեն հեսա, հեսա Գորիսը մասնավորապես արձան երեխան ստե չի Երևան, Հայաստանում չի։ Բանա ուրա, բանա Գորիս հարցրա, մտնում եմ Գորիսի հիվանդանոց, ասում եմ, սենց, ես ինչ անես, ինչ ձեր մոտ բերել եմ, ասում եմ, չէ, ինձ դաժե այն տիպի են ասել, որ ծանր վիրավորում արազենային, առավոտը հերտալյոտով պտի տանեն Երևան, գնում եմ Գորիս, սենց, չկա, չկա ու չկա, ոչ մի տեղ չկա, ըտե որ քանի որ ունենում եմ սրտի պրոբլեմ ունեմ, ըտե մի քիչ նյարդային վիճակ, շվատանում եմ, տանում եմ հիվանդանոց, մի օր պահում եմ, հաջորդ օրը տեսելի դուս եմ գալի, ու էլի գալիս եմ Երևան, ու այդ գայկա, որ այդ վաղթ արդեն պատրաստում եմ, որ հաջորդ ուղությունով, այդ վաղթ արդեն իմանում եմ, որ աղբյուրը զավել է, այդ վաղթ եմ իմանում, այդ արդեն ամսի 12-ին, 13-ին ես իմացա, որ եղբայրը զավել է, բայց մինչև գտնելու պահը ընտանիքի սատարներին չեմ ասել, ես ինքս գիտեի, որ աբերը զավել է, որտեղ ինձ լրիվ ամենամանրակրկիտ ձևով սա ասել է, ոնց է եղել, որ ձևով է եղել, որտեղ է եղել, որտեղ, որ հատվածից է վիրավորումը մահացու ստացել, սա գիտեի, բայց այսպես սուս խափում էի ընտանիքիս, մորը խափում էի, հարսի խափում էի, մինչև որ ամսի 15-ի դեկտեմբերի 15-ին Երևանը եղբորս Արմինը չբերեցին, բայց իմ նշած տեղից ես եմ նշել տեղ, ասել եմ այստեղ, այ ես Խրամատի, ես ինչ տեղ իմ աղբորս Արմինը տեղ, ու գնացել են հենց իմ ասած տեղից է բերել են։ Իսկ ընկերների հետ խոսել եք, ինքը ոնց ա վիրավորվել, ոնց ա զոհվել։ Հա, ոչ չեմ խոսել, սաղի հետ խոսել են, իր ընկերներն ասում են, որ ասենք Արմանի նման կարող ընդ շատ քիչ էլ, քանի որ ինքը որսորդ տղա էր, ինքը կրակել ու շատ ժապ ու ջուր վաղթից, ընդ ձեր կրակում, որ ասենք սուպեր էր կրակում, լուրջ բոյերի է մասնակցել, շատ լուրջ բոյերի, ես ես վերջում, որ իրան շքանշանը տվեցին, ոնդեր մարտական ուղի էին գրել, որի մասին ես հետո եմ իմացել, արդեն մարտական ուղին գրված վիճակում կարդում եմ, ինչեր արե աղբերաս, մարդը կրիվ է գնացել, իրոք մարդը գիտակցաբար գնացել է պատերազմ, գիտակցելով, որ կարող նաև զոհվի։ Լավ, պարոն Ուկասյան, ինչպես եք տեսնում ստեղծված իրավիճակի ելքը, ինչ պետք է անենք, որպեսզի մեր գերեվարված տղաներին օր առաջ, ժամ առաջ կարողանանք վերադարձնել։ Այն կառույցները, ովքեր որ զբաղվում են այդ գործով, անում են, ես չեմ կարող հոգուս մեղ կանեմ, հատկապես ես վերջի մեր հանդիպումը, որ ելավ կառավարության շենքում վարչապետի հետ, ինքը ասում եմ, երիների հարցով զբաղվում եմ ես, հնչականը ու ածը, բայց վակտ էս պահին,
ամբողջ բեռը նստեցրել աղացի վրա, ինքը զբաղված է տենում եք ինչով։ Դե հիմա ասենց ասեմ, մենք մի քանի անգամ հանդիպումներ էլ ենք ունեցել, Մուրադովի հետ էլ ենք հանդիպումներ ունեցել։ Այդ մարդը մառացի ասում ասում եմ, всех вернём, никто там не останется, всех вернём. Բայց դե всех когда это хаоса, մենք էլ մենք մեզ համար էլ է դժվար, ամեն օրը մեր համար է սպասումները, ապրումները, այս ամեն ինչը մի հատ մոտնա։ Իրոք դժոխքի նման մի հատ տեղ ենք ապրում այս պահին, քանի որ չեն կարող, մեր ձեռը ճար չկա, որ անենք։ Անողները անում են, ով ինչքան կարում է։ Մեկը Ստրասբուրգում է։ Այսինքն անհատական միջոցներով։ Անհատական, անհատական միջոցներով, ճիշտը որ ասեմ, երևի անիմաստ է, որովհետև կոնկրետ գերիների հարցը այս պահին անմիջապես Ալիևի հսկողության տակ։ Այսինքն դա կարծիքով ոչ մեկն է չի կարա ինչ-որ խաղեր տա։ Իրա դե ինքն էլ գիտեք, ինքն էլ Զաթով Էրդողանի ասասներով է շարժվում։ Չգիտեմ, դա մինչև ավելի լուրջ ձևի ինչ-որ մի հատ լծակ գտնվի, ինչ-որ մի հատ ուժ գտնվի, որ ստիպի պարտադրի դրանց, որ խոսք ես տվել, ստորագրել ես, ասել ես, դուր այդ մարդկանց։ Բայց ասում եմ, իրանք պահում են մինչև վերջ իրանց տորգի համար, որ իրանք մի բան ուզեն, վեկալ են, գիտեք այսօր ինչ ախորժակներ ունեն, չուս լինի Երևանն էլ իրանցը։ Բայց դե եթե մենք շարունակենք այս ձևով շարունակի մեր ազգը ապրել, Թուրքիա իր ծրագրին կհասնի, ես էլի ձեզ ասում եմ, եթե մենք շարունակենք այս ձևով ապրել, որ մեկը մյուսի մասին բացարձակ, ոչ մեկ մասին չմտածում, այսօր ամեն մարդ ինքը իր ասած փակվել է իր մեջ, այս է ինը ուսո։ Համատարած անտարբերություն։ Այո, համատարած անտարբերությունը ամեն ինչի նկատմամբ, ամեն ինչի նկատմամբ, բայց եթե այս ձևով շարունակեցին, ահա Թուրքը կգա մի օր եկա մտնի քոտում, հետի լավ իմացեք, եթե դուք այս ձևով շարունակեցին։ Պարոն Ղուկասյան, ինչ եք կարծում, հնարավոր էր այս պատերազմի ժամանակին կանգնեցնել կամ առհասարակ։ Այդ պատերազմի մասին, եթե նայում եք իրենց, լսում եք ինչ ասում, մեկ ասում է գիտենք, մեկ ասում է չգիտենք, մեկ հայ, մեկ հույ։ Բայց որ հնարավոր էր կայնացնել, ինչի՞ չէ, այսինքն սենց էր։ Այսինքն պետք է այդ ամեն ինչը ժամանակին արվեր, եթե կար ստորագրություն, որ պետք է տային այդ 5+2-ը, այսինքն ոնց որ 16 թվին մի հատ սենց բեմականացում սարկեցին, այդքան երեխու գլուխ են վախտ կերան, հետո չկարացին, այս անգամ մարդիկ երևի որոշեցին ավելի մեծ ծավալի սենց մեծ աբիոմի անեն, մեծ աբիոմի կորուստներ տան, որ արդեն մարդկանց ասեն, դե տեսակ ուրիշ տարբերակ չունեինք, չդադարեցնեինք 25,000 մարդին։ Այդ 25,000-ի մասին մտածմիր, ես մնացածի մասին չէի մտածում, ես շուտ դադարեցնեինք, թեես այսքան երեխան էլ չկոտորվեին։ Հազարավոր զոհեր, տասնյակ հազարավոր վիրավորներ, անհայտ կորածներ, էսի հլը վերջը չի, դուք հլը, ես ձեզ ասեմ, էսի հլը վերջը չի, դուք հլը գալու է այն օրը, երբ որ մի 150-ից 200 հոգու ընդհանրապես չեն տալու, էդի լինելու է, ես էդի ասել եմ, էդ թիվը քանի անգամ հնչեցրել եմ, իրամոտել եմ, հնչեցրել, դու հլը պատրաստվի նրան, որ մի 150-ից 200 հոգու մարմին դու ընդհանրապես չեք գտնելու, բացառվում է, որ գտնեք, էդի վարված մարմիններն են տանգերի մեջ, ԱԹՍ-ի խփած վարված մարմինը, որտեղ ասենք ԱԹՍ-ը, եթե այսի գրուզավիկի բորդն է, եթե խփել է այս մեջտերը, ճիշտ է, կողքինները կարող է այվածներով են զոհվել, բայց այս մեջտերները ածխացել են։ Նույն տանգի նկարներ կա, ես հիմա ձեզի որ ցույց տամ ինչ նկարը, դուք ասեք ծրա մեջից մարդ կյանքում սկի փշու չես գտնի, փշու, փող, ու որ է դրա պատասխանը ոնց են տալու։ Այսինքն այսօր մի 150-ից 200 մոր գալու են ասեն, չկա քորեխը։ Գերեզման էլ չեն ունենալու, մի հատ եղբայրական գերեզման են սարքելու, մի հատ
հուշահամալի իր կայնստին ասեն է սա ձերը գերազմը։ Այդ օրվանից թողել վախենան սրանք։ Պարոն Ղուկասյան, դուք հանդիպել եք վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, այդ հարցը տվել եք, ինչու ժամանակին չեն կանգնացրել, ինչու այդ 25,000 տղաների մասին մտածել են, լավ են արել, որ մտածել են, իսկ այն 5,000-ի մասին չեն մտածել։ Դեք ոնց ինչքան ես իր այդ հանդիպել եմ, արեք սենց ասեմ, որ ավելի ճիշտ լինել է, ես իր պատասխանները միշտ զգացել եմ սենց շրջանցիկ խուսափողական պատասխաններ, կոնկրետ այսքան վաղ հարցերի ինչ հարց տվել են կոնկրետ Դու ճիշտ պատասխան չեք ստացել։ Չգիտես, միտեմ դոյոկը, այսինքն սենց թե այն ժամանակ ինչ էլ է, ինձ սենց են ասել, ինձ մեկտեղ տպավորություն են ցել, թե ինքը բացարձակ տեղեկություն չի ունեցել, իրան ինչ ասել են, այն էլ ինքը ընդունել է։ Այդպես չի։ Բայց այդ առանում ես ասում ես Գերագույն գլխավոր հրամանատարն եմ, եթե դու Գերագույն գլխավոր հրամանատարն ես, դու տեղակ չես ռազմաճակատում ինչա կատարում, դու ընդունում ես որպես հիմ գեներալների ասածները, գեներալներին այսօր եթում ես տենում ես, ասում ես, ով արա մեղավոր, ես պատերազմի մեղավոր, ես պատերազմ չէ, ես սցենարով, սիրուն, կետար հետ, գրած, սենց, միատ պրոգրամային, որը տված էր, որտեղ ասում եմ, չի կարա, մարդկանց ինչ-որ մի գեներալի տան այս ինչ խնդիրը, որ ինքը այս խնդիրը պետք է լուծի, բայց այս մարդը այդ խնդիրը ոչ թե լուծի, որ հաղթանակի, այլ ինքը նենց անի, որ ինքը պարտվի։ Ինչ է նշանակում էդի, ոնց կարա, ով կարա, ոնց կարա էդի մեկնաբանի։ Այս մարդուն տվել են խնդիր, այս խնդիրը պետք է լուծի, բայց այս մարդու կատարած քայլերը, որ դու վերլուծում ես, ինքը ինչ էր արել։ Էդի գալցները, որ ինքը նենց արել, որ էդի կործանվի, էդի պրավալ է այդ խնդիրը։ Գեներալն ասում են, մենք մեղ չունենք։ Կառավարությունն ասում է, մենք մեղ չունենք, սաղան մեղ են։ Մեղավորը ով դուս եկավ, զոհված տղեկը, գերինգած տղեկը, որ գերի են ընկել, թե նրանք որ զոհվել են, մեղավորը մենք ենք երևի։ Պարոն Ղուկասյան, իշխանականները շատ ժամանակ մեղադրում են, հա, անհայտ կորած գերեվարված տղաների հարազատներին, որ եթե նրանք այսքան աղմուկ չբարձրացնեն, այդ խնդիրը շատ օր առաջ կլուծվի։ Նաև ձեզ են թիրախավորում, ինչու ոչ, նշում եմ, որ դուք ինչ-որ այսինչ ուժերից եք, սադրում եք, հա, խնդրում եմ որպես ամփոփում նաև ձեր մեկնաբանությունը։ Հիմա ասեմ, մի հատ ասում եմ, ես իմ, մենք ասես ռուսերեն մեկնաբանում անհամելի դեմից, ասում եմ, պավտարյալ լյասովը տուբիխ, ոչ մի կուսակցության, ոչ մեկի հետ, ոչ համագործակցում ենք, ոչ ես իմ ինչ ենք անում, ոչ մեկի հետ, տարբեր մարդիկ տեսել են մեզ։ Շատ մարդիկ գալ զանգում են, չերես, ասում են, գիտեք, ուզում է հանդիպի, պաշտ, ով ուզում է թո հանդիպի, խնդիր չկա սաղի հետ, պատրաստ ենք հանդիպելու սաղի հետ, բայց մենք ունենք մի խնդիր, մենք որ հանդիպմանը գնում ենք, մենք մենակ մի հատ բան ենք, հարց ենք բացասնում, հարասով տես մեր երեխեքին բերես, ասմահա, ես իրա ցավը տանեմ, ես իրան կդնեմ ուսերիս վրեն, կտանեմ, թե իմ երեխեքին բերի, մեր երեխեքին բերի։ Եթե ասում են, չեն դե սկսում են արդեն ուրիշ եղանակներ, ուրիշ հող ստեղծել, սենց չէ աղբի ջան, դուք ձեր քաղաքական ունկությունով զբաղվեք, մենք մեր գործով զբաղվենք։ Եթե ինչ-որ մեկը, ինչ-որ մի քաղաքական ուժ, ես իրան շահում եմ ասել եմ, փորձի, մեր հետ ստեղծի կոնտակտ զուտ իր քաղաքական դիվիդենդների համար, զարանի ասում, ոչ մեկի հետ ոչ չունենք, ոչ մեկի ոչ մեկի հետ, կարակ երեխեքին բերեք, արա ձերիդ, այսօր ասում են, այսինչան, այսինչին են հանդիպում, արա լավ ենք անում հանդիպում ենք, մենք չենք էտում այդ մարդկանցից ոչ մի բան ուզում, մենք էտում ենք այդ մարդկանց հետ խոսալու, տենեն, կարա օգնի երեխա բերի, վերջ, ուժ ունի, հնարավորություն ունի, կռուկ ունի, շրջապատ ունի, մտածում ես կարող է այդ մարդը ինչ-որ մի հատ խողովակ ունի, որով կարա այդ հարցի լուծում տա, կարա կամ մի հատ ինչ-որ ինֆորմացիա ունենա ստույգ, հա գնում ենք հանդիպում ենք, բայց ինչ վերաբերում ու մեր ձենի հանդիպում, բայց ինչ անենք, տունը նստենք սպասենք, մինչև այս մարդիկ երկ վարը աճել մեր երեխեքին բերեն կամ չբերեն, այդ թող հիմա ես ասել եմ, այդ որ այդպես բաներ ասումա, թող հենց հիմա իր երեխուն տա, ես տանեմ տամ թուրքին, իմինին բերեմ, պետո ինքը հանգիստ նստի, տենամ հանգիստ կնստի տունը, կարա հանգիստ նստի տունը, որ իր երեխուս տեղեկություն չունենա, այդ որտեց հենց հենց խոսում են, ընձի էլ սադրի չեն ասում, էլ հայուանքներ են գրում, ես միշտ ասում եմ, եթե այդքան ասող եք, հայհոյող եք, այդ ֆեյքերով, այդ չգիտեմ կոմենտներով մի հայհոյեք, արեք այն դեմս ասելիքներ ասեք,
Այնտեղ արդեն կերևա, ովա սադիչ, ովա սրիկա, այն որ ասում եք չի ունի, մեկը գրել է, ինքը ոչ աղբեր ունի կորցրած, ոչ աղբեր ունի ուռոդարի տանեմ գերեզմանը ցստամ, այ դեբիլ։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Հուկասյան։ Շնորհակալ եմ։ Խոնարհվում եմ ձեր ուժի և կամքի առաջ, շնորհակալ եմ։